Բարիերե կոհարգելի հեռուստադիտողներ, եթերում պրեսկենտրոնն է հարցազրույցի ֆորմատով։ Այսօր մենք հյուրընկալել ենք ազգային ժողովի պատգամավոր, մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թոմասյանին։ Բարիերե Տիկին Թոմասյան, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Թոմասյան, շատ դեսուդեն չընկնենք, ունենք լարված իրավիճակ Լաչինի միջանցքի շուրջ, արդեն օրեր շարունակ։ Սրան զուգահեռ մենք նախապես տեղեկություն ստացանք, որ խորհրդարանական ընդդիմությունը նախաձեռնում է արտահերթ լիստ, որտեղ պետք է հայտարարություն, հա, խորհրդարանը ընդուներ, այսպես ասենք, դատապարտելով Ադրբեջանի սադրիչ ցեղասպան քաղաքականությունը։ Արտահերթ լիստը տեղի ունեցավ, բայց հասկացանք, որ հայտարարության նախագծի, հա, հեղինակը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն էր։ Ինչ տեղի ունեցավ, հա, ինչու անգամ այս օրհասական իրավիճակում Հայաստանի Հանրապետության խորհրդարանը չի կարողանում միասնական հանդես գալ։ Խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, իսկապես իրավիճակը ծայրահեղ է։ Եվ գնալով ավելի ծայրահեղ կդառնա, եթե օր առաջ կամ րոպե առաջ, վայրկյան առաջ չբացվի մեր համար կենսական այդ ճանապարհը։ Ես ուզում եմ նախ արձանագրել, որ ճանապարհի փակումը ըստ էության նշանակում է, որ մենք կորցնում ենք Արցախի հետ մեր կենսական կապը, և Արցախը օրստոր է լինում է ավելի մեկուսացած անկլավային վիճակում, և այդպիսով Ադրբեջանը փորձում է լուծել Արցախի հայաթափման հարցը։ Եվ սա, եթե մենք փորձենք ուղղակի դիտարկել ակցիա, կամ ինչպես փորձում են ասել, բնապահպանական ակցիա է, որը շուտով կավարտվի, ես կարծում եմ, որ սա բնապահպանական ակցիա չէ և ընդհանրապես ակցիա չէ, սա լուրջ քաղաքական նպատակով ստեղծված իրավիճակ է, և խնդիրն այն է, որ Արցախը լինի առանց արցախահայերի։ Եվ այս նպատակին Ադրբեջանը գնում է շատ ուղիղ, գնում է շատ հետևողական, փոխարենը մենք նույնպիսի հետևողականությամբ չենք գործադրում, կարծում եմ, այն ջանքերը, որ պիտի գործադրենք։ Ինչ եմ այսպես ասում, հիշում եք, որ իշխանական խմբակցության պատգամավորները տարբեր առիթներով հայտարարել են, որ Արցախի հարցով զբաղվելու համար Հայաստանը չունի այդքան ռեսուրս, և ճիշտ կլինի, որ արցախցիները զբաղվեն իրենց հարցով, հայաստանցիները զբաղվեն իրենց հարցով։ Եվ այսօր արտգործնախարարությունը 180 աստիճանով փոխված դիրքորոշման հայտարարություն է տարածում 3, և հայտարարության իմաստն է, որ մենք տեր ենք կանգնում Արցախին։ Բայց եթե այս իրավիճակը կար, եթե դուք կարող եք ռեսուրսը դնել Արցախի համար և արցախահայության իրավունքների համար, բայց ինչու եք ասում մենք ռեսուրս չունենք, այսինքն դրանով դուք ում ինչ մեսիջ եք ցույց տալիս, բացի նրանից, որ արցախահայերը սկսում են արդեն ավելի ընկճվել և ավելի վատ զգալ, բարոյալքվել, քանի որ հասկանում են, որ Հայաստանը տեր չի կանգնում իրենց, սա շատ վատ մեսիջ է։ Ու ես բոլոր առիթներով այս միտքը օգտագործում եմ, որովհետև Նիկոլ Փաշինյանը հասարակության մեջ փորձում է գեներացնել այսպիսի տրամադրություն. Արցախը Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչյանի հայրենիքն է, թող իրենք էլ պաշտպանեն։ Բայց այդպիսի միտք մենք իրավունք չունենք թողնել, որ այդ միտքը ընդհանրապես գոյություն ունենա, քանի որ Արցախը բոլորիս հայրենիքն է, ու եթե մենք այսօր Արցախը կորցրեցինք, մենք անխուսափելիորեն կորցրելու ենք Հայաստանը մաս-մաս, ինչպես դա արդեն տեղի է ունենում 2020 թվականից հետո։ Մենք 20 թվականից հետո Հայաստանում ունեցել ենք երկու խոշոր էսկալացիա և երկու խոշոր ներխուժում և բռնագրավում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, բայց չունենք որևէ հակազդեցություն և հակադիր գործողություն ըստ էության, բացի նրանից, որ դժգոհում ենք։ Ես կարծում եմ, որ մեր գերխնդիրն է այս պահին լինել առավել ուժեղ, որպես պետություն, լինել առավել պաշտպանունակ և մարտունակ, իսկ դրա համար անցնող երկու տարվա ընթացքում գրեթե ոչինչ չի արվել, բացի այն, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ չեն թողնում զենք առնենք, այսինքն զենք առնելու անկարող իշխանություն, բանակի մեջքը ուղղելու անկարող իշխանություն, և ստացվում է, որ և դիվանագիտական, և պատերազմական դաշտում մենք շարունակ ունենում ենք պարտություններ։ Հիմա վերադառնամ ձեր հարցին։ Ես չեմ մասնակցել արտահերթ նիստին, որովհետև Կարմիր Խաչի Հայաստանյան գրասենյակի գործընկերների հետ հանդիպման է, և ես կարծում եմ, որ այդ հանդիպումը բավականին կարևոր էր հասցնելու այն մեսիջները, որոնք որ կան, և մարդու իրավունքների խախտումների տեսակետից ես շատ-շատ ասելիք ու անելիք ունեմ։
Եվ օգտագործում եմ իմ բոլոր լծակները, փակվելու վարկյանից սկսած փողոցի ճանապարհի, որպեսզի միջազգային հանրությունը, բոլոր հնարավոր օղակները, մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կառույցները հասկանան իրականում ինչ է կատարվում։ Գիտեք, որ ունենք 4 համայնք, որոնք ընդհանրապես այս պահին շրջափակման մեջ են, ինչպես Արցախից են շրջափակվել, այսինքն Արցախի հետ կապ չունեն եւ Հայաստանի հետ կապ չունեն, հայտնվել են Ադրբեջանի շրջափակման մեջ։ Եվ նաև մի մասով արդեն Արցախը, Արցախի մայրաքաղաքը, եւ ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնենք, որ այս ամեն ինչը տեղի ունեցավ Արցախի նախագահի Ֆրանսիա կատարած այցից հետո։ Դուք այդտեղ կապ եք տեսնում։ Միանշանակ, ես ուզում եմ ուղիղ հայտարել, որ այո, ես տեսնում եմ այդ կապը, որովհետեւ կարծեք թե ոչ մեկ չի ուզում, որ Արցախի հայերը իրենց իրավունքների մասին բարձրաձայնեն։ Եվ երբ որ Արցախի նախագահը Ֆրանսիայում հայտարարեց, որ նոր ցեղասպանության է պատրաստվում Ադրբեջանը, եւ նաեւ հայտարարեց, որ Լաչինի միջանցքը պետք է ունենա միջազգային երաշխիքներ, որպեսզի մենք կարողանանք ապահով կապ ունենալ արտաքին աշխարհի հետ, այս դեպքում էական չէ Հայաստանի հետ, որտեղ սա արտաքին աշխարհի հետ կապ է, այնպես չի, որ սա Հայաստանի հետ կապն է, միապել իրենք ուրիշ կապ ունեն արտաքին աշխարհի հետ, որ լավ, Հայաստանի հետ կապը կտրվում է, մեծ ողբերգություն չլինի, դա իրենց կենսական ճանապարհն է, իրապես կյանքի ճանապարհն է, Արցախի կյանքի ճանապարհը, այո, եւ Արցախի կյանքի ճանապարհի փակումը դա նշանակում է, որ արցախցիների համար վերջ։ Ու հիմա մենք պիտի հասկանանք, մենք ինչ ենք անում որպես երկիր, որպեսզի այս դեպքերը չկրկնվեն։ Միայն դեկտեմբեր ամսվա ընթացքում 2 անգամ այսպիսի դեպք եղավ, առաջինը 6 ժամով, երկրորդը արդեն երկար ժամանակ ավելի։ Դե հիմա տեսեք, Տիկին Թովմասյան, ներողություն, որ ընդհատում եմ, բայց երբ հետևում էինք ազգային ժողովի մարտահերթ նիստին, գրեթե նմանատիպ հարցադրումներ Արցախի Լաչինի միջանցքի կենսական անհրաժեշտության մասին բարձրաձայնում են իշխանության ներկայացուցիչները, ավելին խորհրդանական ընդդիմությանը մեղադրում էին, որ սա եւս մեկ պատրվակ է, որպեսզի դուք հանրահավաքներ կազմակերպեք, եւ շատ այլ մեղադրանքներ, հա, որոնք հնչեցին, եւ այդ նիստին հետևող քաղաքացիների մոտ կարող է տպավորություն ստեղծվել, որ Արցախի այս օրհասական խնդրի պարագայում խորհրդանական ընդդիմությունը միասնության մեջ չի տեսնում, հա, այս հարցի լուծումը, որովհետև օրինակ շատ պարզ այսպիսի մեջբերումներ եղան, որ գործի փոխարեն, բուն գործի փոխարեն դուք քարահավաքներ եք կազմակերպում։ Գիտեք, իշխանության ձեռագիրն է խանակ մեղադրել հշնամուն, ինչպես իրենք են ասում, իրենք անդադ մեղադրում են իշխանության ընդդիմությանը։ Հիմա ինչու են մեղադրում ընդդիմությանը։ Առաջին օպերատիվ արձագանքը եղել է ընդդիմադիր 2 խմբակցությունների կողմից։ Մենք ստորագրել ենք արտահերթ հրավիրելու նախագիծը դեռ 3։ Եվ 3 դա ուղարկվել է ազգային ժողովի նախագահին, որպեսզի արտահերթ դիս հրավիրվի։ Ընդ որում, մեր հայտարարության տեքստը բավականին սուր եւ բավականին դատապարտող իսկապես Ադրբեջանի գործողությունները։ Ես ինչպես հասկացա, տերմինաբանության խնդիր է, այո։ Մեր հայտարարությունը շատ կոշտ էր։ Անկեղծ ասած, իշխանության հայտարարությանը չեմ հետևել, որովհետեւ ֆիզիկապես եթերից եկել եմ ձեզ, Կարմիր Խաչից եկել եմ ձեզ մոտ, եթերի ֆիզիկապես չեմ հասցրել ճանոթանալ իշխանության հայտարարության տեքստին, բայց ես վստահ եմ, որ մեր հայտարարության տեքստը, եթե ընդուներ ազգային ժողովը, դրանից էլ ավելի մեծ վտանգներ չէին գա Հայաստանին, ինչ որ արդեն ունի, կամ Արցախին, ինչ որ արդեն կա, արկա է։ Եվ հետևաբար չպետք է վախենալ ծանր եւ սուր ռետորաբանությունից։ Այն, ինչ անում եմ ես այդ մեր թշնամին, մենք առավելագույնը չէ, որ կարող ենք հակադարձել բնականաբար բարերով, բայց բարերը գոնե պիտի լինեն առավելագույն սրությամբ։ Էլ ինչի համար, կամ ինչի համար ենք մենք տեղ թողնում, էլ որ ի թշնամին ինչ պիտի չանի մեր հանդեպ, ինչ հնարավոր է արեց։ Սեպտեմբերի 13-ի ջարդերը հիշում եք, ասենք կանանց խոշտանգել էին այնպիսի դաժանությամբ, որ դրանից ավել դու չես պատկերացնում մարդկային գազանությունը ուր կարող է հասնել։ Հիմա մենք դրա համար ի՞նչն ենք զիջում, այսինքն մենք շարունակ Ադրբեջանի գործողությունները փորձելով մեղմացնել կամ փորձելով դրանց չտալ այնպիսի սրությամբ գնահատական, ի՞նչ խնդիր է լուծում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը տվյալ դեպքում։ Եվ իսկապես ինձ համար շատ անընդունելի է, որ Արցախի հարցի շուրջ, որը մեզ համար կենսական հարց է եւ մեր ապագայի հարցն է, որովհետեւ նորից եմ կրկնում, եթե Արցախը մենք հանձնեցինք Արցախի հարցում ունեցանք զիջում, մենք ունենալու ենք նաեւ Հայաստանի հարցում զիջումներ։ Եվ շատ վատ է, որ այստեղ չկա այս այո միասնական տեսակետ եւ դիրքորոշում, բայց ես համարում եմ, որ ընդդիմությունը իսկապես արել է առավելագույնը եւ գործել է շատ ավելի օպերատիվ, քան իշխանությունը, որտեղ իշխանությունը այսօր է
միայն ի հայտ եկել նրանց, այսպես ասեմ, արտահերթերա վիրելու գաղափարը, իսկ մեր արտահերթի նախագիծ եւ հայտարարության տեքստը երեք արդեն ամբողջ օրը եղել է իշխանության ձեռքին, այսինքն ցանկության դեպքում նրանք կարող էին նույն հայտարարության տեքստի վրա որոշ գուցե առաջարկություններ անեն, եթե իհարկե ողջամիտ լինեին, գուցե առաջարկություններ չանեն, որտեղ իսկապես մեր հայտարարության տեքստը լավն է։ Իսկ ինչ վերաբերում է ընդդիմությանը մեղադրել հանրավականելու մեջ, բայց դա ընդդիմության կամ, այսպես ասեմ, Հայաստանի դժգոհ մասայի կարծիքը ներկայացնող քաղաքական ուժի պատճառը այդ հանրահավաքն էր, հա, որը զուգահեռ իրենք պիտի որոշեն, մենք հանրավակ անենք, թե չանենք։ Դա խելագարության կանխավարկած է, որ կարելի դրանով առաջնորդվել, եւ երկրորդը հանրահավաքը եւ խորհրդանական գործունեությունը ամենևին չեն խանգարում։ Առաջ ասում էին, գնացել եք, մենակ հանրավակ եք անում, չեք գալիս խորհրդան։ Հիմա մենք համ խորհրդանում ենք, համ նաեւ հանրավակային շարժումն է, որ ցանկանում ենք ահել։ Խորհրդանում եք, բայց երբ որ քննարկվում էր այդ նախագիծը, առնվազն ընդդիմությունը դահլիճում չէ։ Սա է, որ որոշակի, այսպես ասենք, հա, խնդիրների առաջ։ Տեխնիկապես նաեւ պիտի հա, իրենք շատ լավ գիտեն, որ ժամը 16-ին ընդդիմությունը հավաքվում է Հանրապետության հրապարակում, եւ երբ որ դրանից 1-2 ժամ առաջ արտահերթ նիստ են հրավիրում, հասկանալի է, որ որևէ բան ընդդիմությունը չի կարող հասցնել տեխնիկապես այդ նիստի ամբողջ ընթացքին մասնակցել, ֆիզիկապես չի կարող։ Այսինքն ամենին շատ լավ հաշվարկել է այս դեպքում իշխանությունը եւ մեղադրել ընդդիմությանը հանրավականելու մեջ, եւ ասում եմ, այն էլ այն ուժի կողմից, որ հանրավակներով է իշխանության եկել, դա ամենաանընդունելի է, որ կարող են։ Շատ լավ, ազգային ժողովը մի կողմ թողնենք, անդրադառնանք ձեր գրառումներից մեկին, հա, ես մեր բերեմ մի հատված։ Հերթական անգամ ականատեսն ենք լինում թշնամական կեցված, գործեգրած, ագրեսիվ հրետորաբանությամբ հանդես եկող խաղաղասիրական քողի տակ թաքնված ադրբեջանցու կերպարին, ով ամեն կերպ փորձում է Արցախի Հանրապետության 120 000-ից ավելի էթնիկ հայ բնակչության մեջ վախի մտնոլորտ ստեղծել։ Միջազգային գործընկերներիս ուշադրությունն եմ հրավիրում այս իրողության վրա, որ Ադրբեջանը չիրականացնելով 2020 թվականի նոեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ իր ստանձնած պարտավորությունները, հայց սադրանքի ենթարկվելով շփման գծում տեղակայված Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի ներկայացուցիչներին, սույն քայլով եւս մեկ անգամ փաստում է իր իբրև միջազգային իրավունքի սուբյեկտի ոչ լիարժեքությունը, ստանձնած պարտավորությունների նկատմամբ անարգանքը, փաստացի միակ կենսական միջանցքը չի գործում, սա ակնհայտ սադրանք է ռուս խաղապահների նկատմամբ։ Կապի մեջ եմ նաեւ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դեսպանության հետ, այնտեղից տեղեկացրել են, որ Պուտին-Ալիև հեռախոսազրույցին ընթացքում անդրադարձ է կատարվել խնդրին։ Այն քննարկվել է նաև Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցի ժամանակ։ Ադրբեջանը պետք է րոպե առաջ բացի միակ կենսական ավտոճանապարհը դեպի Արցախ, ապահովելով նոեմբերի 9-ի կնքված համաձայնագրի կետերի կենսունակությունը։ Տիկին Թովմասյան, այնինչ ասում եք, իհարկե որևէ մեկը չի կարող, հա, չհամաձայնել ձեր հայտարարության հետ, սակայն այս հայտարարություններին մենք ծանոթանում ենք նաև պրես ռելիզների, հեռուստատեսության, համացանցի միջոցով, տեղեկանում ենք, որ հեռախոսազանգեր են տեղի ունեցել, բայց փաստացի օրեր շարունակ ճանապարհը շարունակում է փակ մնալ։ Լավ, ինչ պետք է անի Երևանը, ինչ պետք է անի Ստեփանակերտը, վերջի վերջո ինչու Ադրբեջանը, հա, իր իսկ ստորագրած փաստաթղթերի պարտականություններին տեր չի կանգնում։ Որն է այս մղձավանջի վերջը, խնդրեմ։ Այ, վերջը շատ դժվար է ասել, որովհետև մենք շատ խոր անորոշության մեջ ենք ապրում մեր ապագայի իմաստով, բայց ես կարծում եմ, որ պետք է սկզբից սկսել process-ներին նայել։ Ինչու չի կատարում նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունը 2020 թվականի։ Չի կատարում, որովհետև 1-2 չկատարված քայլերը ներվեցին Ալիևին։ Դուք հիշում եք, 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրվեց, որ բոլոր գերիները վերադարձվում են եւ անհետ կորած անձանց որոնումները օպերատիվ կերպով Ժնևյան կոնվենցիայի համաձայն ավտոմատ իրականացվում են։ Հենց այս կետի վրա եմ ուզում կենտրոնանալ։ Ալիևը չի կատարել այս կետը, բայց չկատարած Ալիևի հետ եւ Նիկոլ Փաշինյանը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահը ինչ որ նոր փաստաթղթեր են ստորագրել։ Ես կարծում եմ, սխալը գալիս էր այստեղից, որ պետք էր պարտադրել ամբողջությամբ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը գործի, որից հետո նոր անցնեն հաջորդ փաստաթղթերին։ Բայց եթե ինքը ստորագրում է չի կատարում, բնականաբար հաջորդ փաստաթուղթն էլ չի կատարելու, երրորդն էլ, չորրորդն էլ։ Այսինքն արդեն ունենում ենք լեգիտիմության խնդիր։ Հասկանալի է, Տիկին Թովմասյան, բայց ընդունեք, որ հա, հաղթանակած պետության դեպքում, եթե չգնան բանակցությունների, ապա դա նոր էսկալացիաների, նոր պատերազմների վերելու։ Հենց բանակցությունը պիտի գնա կետերի կատարման շուրջ։
avartvel e paterazma. Ես կատարել եմ որպես պարտված երկիր իմ բոլոր պարտավորությունները, դու էլ ես պարտավոր կատարել։ Կատարի նոր հաջորդ թեման բացի։ Չենք չես կատարում, ուրեմն պիտի այն բոլոր հնարավոր օղակներով, լծակներով պետք է ազդել, որպեսզի նա կատարի իր պարտավորությունը։ Բայց եթե պարտավորությունը չպիտի կատարի, ինչու են ստորագրում այդ փաստաթղթերը ընդհանրապես։ Դե ուրեմն անիմաստ գործողություն է եղել դա։ Եվ դրան գումարած, այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի կենսունակության մասով մենք կարող ենք շատ երկար բանավեճ ծավալել, բայց փաստը մնում է այն, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը սկսել է չկատարվել ստորագրումից հետո, ստորագրման պահից գուցե։ Եվ դրանից հետո իրենք մի քանի անգամ ինչպես հարցակումներ են գործել, դրանից հետո տարբեր առիթներով, տարբեր ձևերով փորձել են Հայաստանի վրա արդեն ճնշում գործադրել եւ Հայաստանի նկատմամբ ոտնձգություն իրականացնել։ Միջդեռ դա, ես հիշեցնեմ, հրադադարի պայմանագիր էր, որը որ ամենևին չի գործում, այսինքն հրադադար որպես այդպիսին չկա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ինչպես նաեւ Ադրբեջանի ու Արցախի միջեւ, բայց այդ փաստաթուղթը վերաբերում էր դրան։ Ես կարծում եմ, որ ամենայն դեպս միակ իրավական գործիքակազմը, որ հնարավոր է աշխատել, սա է, այս փաստաթուղթն է։ Հիմա Լաչինի միջանցքի մասին նոյեմբերի 9-ի փաստաթղթում հրաշալի գրված է. անխափան գործունեությունը միջանցքի պետք է ապահովի 5 կիլոմետր երկարությամբ։ Այո։ Բայց մենք գիտենք, որ 5 կիլոմետրն էլ է խախտվել։ Այսինքն նոր ճանապարհը շատ ավելի վատն է եւ շատ ավելի լավ չհամապատասխանող, ինչպես շատ չափանիշներին, այնպես էլ հենց ստորագրված միջանցքին մասին փաստաթղթին։ Ինչ է ստացվում, այսինքն մենք անընդհատ գործ ենք ունենում միջազգային մակարդակով խափեբայի հետ։ Լավ, ասես ձեզ ինչ պիտի անի Երևանը։ Երևանը, ասում եմ, պիտի բանակցությունը շարունակի միայն այդ թեմաների շուրջ եւ չգնա նոր պայմանավորվածության, որ չգիտեմ, հաջորդիվ մենք կգնանք, օրինակ, հիմա խաղաղության պայմանագիր ենք կնքում։ Բայց եթե նախորդ պայմանագրի կետերը չեն կատարվել, որոնք որ խաղաղության հիերարխիկ պիտի լինեին, հրադադարի փաստաթուղթ է, դու խաղաղության պայմանագիրը ո՞նց ես կնքում։ Եվ հետո Նիկոլ Փաշինյանն ինքը հասկացավ, չէ՞, որ չի հնարավոր չի։ Հիշում եք, ազգային ժողովի ամբիոնից ասաց, որ նույնիսկ խաղաղության պայմանագիր կնքելը դեռ հիերարխիկ չէ, որ մենք ունենանք խաղաղի երկիր։ Այո, ահա, բայց նաև պնդեցին, որ հետ չեն կանգնելու խաղաղության դարաշրջանից, հա, այդ թեզավորումից։ Գիտեք, այդ թեզի մասին կարելի երկար խոսել, այո։ Ես ամենաշատը եւ երևի թե ամենազգացմունքայինը ես կարող եմ խոսել խաղաղության մասին։ Ես իմ տարիքում արդեն երկու պատերազմ եմ տեսել, ընդ որում իմ աշկի վրա զգացել, եւ իմ մանկական հիշողության մեջ դեռ շարունակում են մնալ այդ ռումբերի արկերի ձայները։ Այսինքն ամենաշատը բնականաբար ես եւ ինձ նման քաղաքացիներն են ուզում խաղաղություն, բայց խաղաղությունը խոսքով չի լինում եւ միայն բարերով, հանդիպումների ժամանակ այդ մասին խոսալով չի լինում։ Խաղաղությունը լինում է այն ժամանակ, երբ որ դու գնում ես սահմանամերջ շրջան ու դու չես լսում կրակոցի ձայն, կամ դու չես ապրում այն վախով, որ հիմա գալու են քոտնից քեզ հանեն ու իրենք գրավեն քո տունը, այնպես ինչպես եղավ մեր դիրքերի դեպքում 2022 թվականի սեպտեմբերի 13-ի հարցակման ժամանակ վերջինը։ Այսինքն խաղաղության մասին ինչքան խոսենք, թեկուզ ամենաբարձր մակարդակով, գերտերությունները բոլորը խոսում են խաղաղությունից, բոլորը՝ տարածաշրջանի կայունություն եւ տարածաշրջանային խաղաղություն, բայց ինչքան խոսում են, այդքան չենք տեսնում։ Այնքան հեռանում է կարծես հեռանումը։ Իսկ այս հարցում անելիք ունի Ստեփանակերտը, որովհետև արտահերթ նիստում էր, երբ լսում է իշխանության ներկայացուցիչներին, անընդհատ, հա, այսպես կարմիր թելիպես կրկնվում էր այն միտքը, որ Երևանն ու Բաքուն պետք է ուղիղ այսպես, հա, բանակցություններ վարեն։ Նկատի ունեք Արցախի խորհրդարանի մեսիջները։ Բնականաբար Արցախը, ներողություն, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ԿՊ պատգամավորների կողմից էր այդ թեզը հնչում։ Նայեք, եթե մենք դիտարկենք հիմա խնդիրը, որ պիտի Ստեփանակերտը ինքնուրույն բանակցություններ վարի Բաքվի հետ, ուրեմն պիտի ունենա Ստեփանակերտը կարգավիճակ, այսինքն ինչ կարգավիճակով է վարում այդ բանակցությունները։ Ես շատ ուրախ կլինեմ, որ Ստեփանակերտը, Արցախը ունենա այդ կարգավիճակը եւ ինքնուրույն բանակցի որպես երկրորդ Հայաստանի, երկրորդ հայկական հանրապետություն։ Ես շատ ուրախ կլինեմ։ Եվ եթե Հայաստանը ունի այդպիսի դիվանագիտական նպատակ, ապա պետք է այդ նպատակի ուղղությամբ իսկապես շարժվել։ Եվ ես կարծում եմ, որ այսօրվա դրությամբ այն անելիքը, որ դուք ակնկալում եք ինձանից լսել, թե ինչ պիտի անի Հայաստանը եւ ինչ պիտի անի Ստեփանակերտը, ես կարծում եմ, մենք պիտի Ֆրանսիայի Հանրապետության Սենատի կողմից ընդունված քաղաքական փաստաթուղթը վերածենք բանակցային
իրավական եւ այլ ձեվաչափերով փաստաթղթի։ Դրա հնարավորությունը այսօր տեսնում եք դուք։ Միանշանակ, եթե արդեն Ֆրանսիայի Հանրապետությունում ես քաղաքական բանակցությունների եւ քաղաքական դիսկուրսի մեջ մցրել է թեմա Արցախի կարգավիճակ, Արցախի ժողովրդի անվտանգություն, իսկ դուք հիշում եք Հայաստանի ուշխանության որևէ ներկայացուցիչ Արցախի կարգավիճակից խոսի։ Ֆրանսիան ավելի հաճախ է խոսում, քան Հայաստանի իշխանությունը։ Եվ ուզում եմ հիշել նաեւ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչները իրենց փաստաթղթերում էլ սկսել են օգտագործել Արցախի կարգավիճակի կարևորագույն հարցը։ Սա մեզ համար բանալի բառ է, որ մենք կարող ենք արդեն միջազգային հարթակներում մենք կարող ենք դա օգտագործել ի շահ մեր ազգային շահի, ի օգուտ մեր ազգային շահի։ Եվ կարծում եմ, որ այս դեպքում մենք այո, ունենք դաշնակիցներ իդեմս Ֆրանսիայի եւ մենք պիտի Ֆրանսիային միայնակ չթողնենք։ Որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկիր, մենք պիտի այնպես անենք, որ եւ Ռուսաստանի Դաշնությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները գոնե Հայաստանի հարցում նստեն նույն սեղանի շուրջ։ Սա մեր գլխավոր եւ գերագույն անելիքն է։ Դուք տեսնում եք այս օրերին քայլեր այդ ուղղությամբ։ Չեմ կարող ասել, որտեվ թերևս դրանք ինչ-որ գաղտնի քայլեր են, որոնք որ մահկանացուներին շարքային հասանելի չեն, բայց ամեն դեպքում դա պարտավորությունն է Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանը, որ իր անվտանգության դոկտրինում գրել է, որ ինքը Արցախի անվտանգության երաշխավորն է, երբեք չպիտի հրաժարվի։ Եթե իրենք փորձեն հրաժարվել, ուրեմն պիտի իրենք հասկանան, որ իրենցից էլ են հրաժարվելու։ Շատ լավ, Տիկին Թովմասյան, թույլ տվեք հաջորդ մեջբերումը անենք, որը արել են Արցախի մեր գործընկերները, հա, մասնավորապես Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Ադրբեջանը դադարեցրել է Արցախի ողջ տարածքի գազամատակարարումը։ Արցախի ժողովուրդը գտնվում է լիակատար շրջափակման մեջ։ Եթե սա հանցագործություն չէ, ապա ինչ է։ Կարծում եմ արդեն բոլորիս համար է հասկանալի, որ այն ամենը, ինչ տեղի է ունենում, նաև նյարդերի պատերազմ է, հա, Բաքուն շարունակ, ինչպես դուք ասացիք, սա առաջին դեպքը չէ, եւ շարունակ նորանոր, այսպես ասենք, փորձությունների, նորանոր սադրանքների է դիմում։ Այդ կուզենայի հասկանալ, լավ, ինչպես է լինելու սրա լուծումը, քանի դեռ չկա այն ձևաչափը, այն լուծումը, որը որ դուք քիչ առաջ մատնանշում էիք։ Ինչպես ենք կարողանալու, որքան էլ որ մենք հստակ ուղեցներ ենք, հա, այսպես ասենք, փոխանցում արցախահայերին, հա, Արցախի մեր սիրելի բնակիչներին, որ բարոյալըքվել պետք չէ, ընկճվել պետք չէ, սա եւս հաղթահարելու ենք։ Ինչպես ենք կարողանալու իսկապես այս իրավիճակից ճիշտ լուծումների հանգել, որի արդյունքում ցավոք չենք ունենա այնպիսի տեսարաններ, հա, երբ Արցախից բազմաթիվ քաղաքացիներ դուրս կգան իրենց բնակության տարածքներից։ Հա, ես հուսամ, որ դրան չենք հասնի, որտեղ արցախահայությունը շատ պինդ իր հողին կպած է, եւ դրա վարվակայությունն այն է, որ Արցախում այս պահին ապրում է 120,000-ից ավել մարդ։ Սա հենց այն ուղիղ պատասխանն է հարցի, որ արցախցին ուզում է ապրել իր երկրում, իր հողում։ Մնացածը չեն վերադարձել, որտեղ տուն չունեն եւ ապրելու տեղ չունեն, գերհագեցած եւ գեր ծանաբեռնված վիճակում Արցախում ապրում են։ Արցախցին ուզում է, Տիկին Թովմասյան, միանշանակ։ Այստեղ խնդիրը նրանում է, որ ցավոք, երբ այսպիսի իրադարձությունները կրում են պարբերական բնույթ, դա լավ մեսից չէ։ Այո, եւ հիմա պարբերական բնույթի դեմ պիտի իրականացնենք մենք այլեր, յուրաքանչյուրս մեր տեղում, եւ իշխանությունը էլ ավելի ագրեսիվ։ Դուք հիշում եք, երբ որ մինչև պատերազմը որևէ քայլեր տեղի ունենում Ադրբեջանի շահերին դեմ, նրանք անմիջապես միջազգային ատյաններին ողողում էին, տարբեր բանաձևեր էին ստիպում ընդունել, տարբեր ձևերով էին ստիպում ընդվորում, որը շանտաժով, որը կաշառքով եւ այլն։ Բայց մենք նույն ագրեսիվությամբ, ես այդ բառից չեմ վախենում, ագրեսիվ պայքար չենք տանում մեր իրավունքների համար։ Առաջին անգամ, երբ որ փակեց Ադրբեջանը Արցախի գազի խողովակը, իսկ մենք գիտենք, որ նրանք փակել էին, այլ ոչ թե վթարվել էր, իրենք արհեստական վթար էին ստեղծել, որպեսզի այնտեղ դնային փական, որ երբ ուզեն այն բացեին, ինչպես այսօրերի լիպշե բնապահպանական ինչ որ խնդիր, ինչպես ուզեին բացեին, երբ ուզեին փակեին, եւ հիմա մենք ինչ արեցինք, որպեսզի Ադրբեջանը պատժվեր։ Ոչինչ։ Ինչ կարող ենք, ռեսուրս ունենք, դիվանագիտական առումով։ Դիվանագիտական էլ ունենք, իրավական ռեսուրսներ էլ կան պատժելու։ Այսինքն դա հանցագործություն է, որ կատարվել է 120,000 բնակչի նկատմամբ, հումանիտար աղետ ստեղծելու ակնհայտ դիտավորությամբ, իսկ դա պատժելի արարք է։
Ai duc vorbes, hoșteana ca în dimuțian negațuțici, vor avea lățac, ai tarumă vorbe. Este în bolor handipum neri ramenac, e hertacan, e varta hert, e scarta herta circuri, rintați cum șate munețel, nici pe snaiv zruițner, aș fi arnele of heravoluțiune naiv jama ingotin, xancior jamia regimov în cașhatum. Este bolorit hântrume, pahanjume, parta drume, mas mem duc tăve, creapara ca în gânahatacan, e naiv ieraș hikner. Ինչպես է պատժվելու Ադրբեջանը, որպեսզի չկրկնվեն նման դեպքերը, որովհետև քանի չի պատժվել Ադրբեջանը, շարունակել է նույն քաղաքականությունը։ Հետևաբար մենք խնդիր ունենք, որպեսզի մենք Ադրբեջանի նկատմամբ կիրառի միջազգային հանրությունը կոնկրետ պատժամիջոցներ։ Որևէ դրական արձագանք ունեք, շատ կարևոր հայտարարություն արեցիք։ Եվ ուզում եմ այսպեսի փաստարկ նաև ասել ու նոր անդրադառնալ ձեր հարցին։ Երբ որ ես ասում եմ, դուք հիմա ամբողջ աշխարհով, բոլոր հնարավոր միջազգային օղակներով հայտարարում եք, որ Ռուսաստանը ագրեսոր է և Ուկրաինայի նկատմամբ ոտնձգություններ է իրականացնում։ Հիմա դուք ընդունում եք, որ Ադրբեջանը ագրեսոր է և Հայաստանի Հանրապետության ու Արցախի նկատմամբ իրականացնում է ոտնձգություններ, ասում են այո, ասում են բայց եթե նույն ագրեսորն է, ինչու՞ չկա նույն վերաբերմունքը Ալիևի նկատմամբ։ Չէ՞ որ նույն ագրեսորի մասին եք խոսում ձեր պատկերացմամբ, ես ձեր բառերով եմ փորձում հակադարձել։ Ընդունում են բնականաբար եւ ասում են իհարկե կան որոշակի տնտեսական շահեր, որոնք որ լուծելուց հետո գուցե իրավիճակը այլ լինի, բայց ցավոք սրտի այսօր Հայաստանի Հանրապետությունը առերեսվում է այն իրականությանը եւ հայ ժողովուրդը, որ Ադրբեջանի նավթն ու գազը ավելի կարևոր են, ավելի գերակայեն մարդու իրավունքներին եւ մեր մարդու իրավունքների պաշտպանության ցանկացած քայլ հաստատության խեղդվում է գազի կամ նավթի շահերի մեջ։ Ու մենք պիտի ճեղքենք սա։ Դժվար է, իսկապես շատ դժվար է, բայց պիտի անենք։ Տիկին Թոմասյան, թերևս այս անցնող երկու տարիները լավագույնս ապացուցեցին, որ ընդունելը անգամ հայտարարությունները, կոչերը, հա, հասցեական, առ ոչինչ են, երբ չկան գործում քայլեր, գործում մեխանիզմներ։ Թույլ տվեք հաջորդ մեջբերումը ներկայացնել, որը կատարել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Միակողմանի զիջումներ Ստեփանակերտը չի անի, ցանկացած զիջման դեպքում ունենալու ենք հաջորդ զիջումը։ Այո, ես համաձայնում եմ։ Թերևս այն կարևոր, հա, մեսիջն է, ականատես է եղել, երբ շատ փորձագետներ ասում էին, որ պետք չէ միակողմանի տանել հարցերը առաջ, այսինքն պետք է նաև համադրել Ադրբեջանի, հա, իշխանությունների կողմից ներկայացվող պահանջները։ Հիմա երբ լսում ենք պարոն Հարությունյանի այս հայտարարությունը, հասկանում ենք, որ արդեն կարմիր գիծը, հա, այսպես ասենք, հատվել է։ Ինչ պետք է արվի այս հայտարարություններից հետո։ Ես կարծում եմ, որ արցախցիները պետք է պինդ մնան իրենց դիրքորոշմանը, իսկ ես այդտեղ արդեն վստահ եմ, որ իրենք մնալու են իրենց դիրքորոշմանը, քանի որ այո, մի զիջումը բերելու է այլ զիջման։ Կյանքը ցույց տվեց եւ փորձը ցույց տվեց, որ ցանկացած համաձայնություն, որ փորձ է արվում Հայաստանից կորզել, այդ համաձայնությունը Ադրբեջանին չի բավարարում։ Դուք հիշում եք, տարբեր ժամանակներում Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ մենք համաձայն ենք, չգիտեմ, Ադրբեջանի այսինչ առաջարկին, կամ մենք դեմ չենք նրանց ներկայացրած, սկզբունքորեն դեմ չենք նրանց ներկայացրած ինչ-որ դիտարկումներ, բայց հետո կամաց-կամաց մենք հասկացանք, եւ լավ է, որ Նիկոլ Փաշինյանն էլ երկու տարի անց հասկացավ, որ ամեն իր համաձայնություն չի բավարարում Ադրբեջանին։ Լուծումը հետեւյալն է, մենք պիտի հզորանանք, չենք կարող, այլ ընտրանք չկա։ Այս պայմաններում դուք տեսնում եք դրա հնարավորությունը։ Միանշանակ, եթե մենք կարողանանք խելքներս գլուխներս հավաքել եւ իսկապես մտածել Հայաստանի ապագայի մասին, այլ ոչ թե իշխանության կամ սեփական աթոռի, սա շատ կարևոր գիտակցում է։ Ընդ որում, ես ուզում եմ, որպեսզի հասարակությունը չմտածի, որ ես անընդհատ միայն ասում եմ, որ իշխանությունն է, բայց իշխանությունն է, այո, օրվա իրավիճակի պատասխանատուն, բայց մենք ուստի պատասխանատվություն պահանջենք, բայց իշխանության են գալիս, որպեսզի կառավարեն երկիրը։ Բայց ինչ չի անում այսօրերին իշխանություն։ Տեսեք, դուք ասում եք, որ ԱԳՆ-ն առաջին անգամ շատ հասցեական հայտարարություն է հնչեցրել։ Ասում եմ նորից, երբ ազգային ժողովի արտահերտնիստին հետևում ենք, տպավորություն է, որ իշխանությունները, իշխանական խմբակցությունը ամեն դեպքում միայնակ ընդունում է դատապարտող հայտարարություն, դիմում են միջազգային հանրությանը եւ այլն եւ այլն։ Ասում են, որ այսինքն շահագրգիռ կողմերից կան հայտարարություններ, կան որոշակի քայլեր։ Տպավորություն է, որ Երևանը ամեն ինչ անում է։
Դեպքում այ շատ լավ տպավորություն է, բայց նախ ուշացած են, այդ ռետորաբանությունը շատ ուշացած է, դուք հիշեք, օրինակ, մի քանի ամիս առաջ տեղի ունեցող նիստերի ժամանակ ռետորաբանությունը նույն իշխանությունների, եւ երկրորդ ես ասացի նրանք ինչից կարող են 2 տարի առաջ դեռևս պետք էր Ալիևի այս նկարտումները զսպել, ստիպելով իրեն կատարել իր պարտավորությունը։ Լավ, 2 տարի առաջ դա չեն արել, այսօր այլևս դրան արվում չի։ Չէ, ամեն ինչ դրա հնա, ամեն ինչ հետևանք ունի։ Եթե դու նոյեմբերի 9-ի փաստաթղթում գրված է, որ զորքերը տեղակայված են այնտեղ, որտեղ տեղակայված են, եւ մնում են այդ հատվածներում, որտեղ որ այդ օրվա դրությամբ կանգնած էին։ Դուք հիշում եք, որ դրանից հետո Նիկոլ Փաշինյանի բանավոր հրահանգով մենք Սյունիքի մարզում հսկայական տարածքային կորուստներ ունեցանք, նրա հրամանով մեր զորքերը հետ քաշվեցին եւ այդ տարածքն էլ նվիրեց Ալիևին։ Այսինքն նրա ամեն մի քայլը, ամեն մի սխալը բերեց այսօրվան։ Բա եթե այդ նա չաներ, Ալիևը կհասկանար, որ չի անում։ Եվ ուրիշ ռետորաբանությամբ գուցե մեր հետ շփվեր, բայց երբ որ նա հասկացավ, որ ինչ պահանջ դրվում է, եւ Նիկոլ Փաշինյանի կողմից դրանք հերթով արագ իրականացվում են որպես պարտված ղեկավարի, նրա խորժակը սկսեց բացվել։ Օբյեկտիվ լինենք, շատ հեշտ է այսօր արդեն, հա, պոստֆակտում եղած իրադարձությունների մասով վերլուծություններ կատարել։ Խնդիրը ես նորից եմ ասում, հիմա այնինչ արվում է, սխալ է արվում, կիսատ է արվում, ինչու՞մն է խնդիրը։ Ես չեմ կարող ասել ինչ է արվում, որովհետև դուք տեսնում եք, որ հրապարակային ինչ են արվում, այսինքն ասում են, ինչ անվտանգության խորհրդի նիստ է լինում եւ հայտարարում են, որ անվտանգության խորհրդի նիստ է եղել, բայց անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ով ինչ ուղղությամբ ինչ աշխատանքներ է տարել կամ ինչ քայլեր է անում, բնականաբար մեզ հասու չի, այսինքն որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ դուք նաեւ ինֆորմացիայի չեք տիրապետում։ Բնականաբար, դուք նա եթե հետևել եք, անվտանգության խորհրդի նիստին մասնակցում էր Հայկ Կոնջորյանը, որպես իշխանական խմբակցության ղեկավար, բայց անդիմադիր խմբակցության ղեկավարները չկային։ Ինչի մասին է խոսքը։ Բնականաբար, իրենք անում են այն, ինչ ցանկանում են կամ ինչ կարող են, եւ մենք ուղղակի որպես ընթերցողներ դիտում ենք կամ հետո իմանում ենք իրենց քայլերի մասին։ Վերջին հարցադրումը առադառնալով, հա, այն հանձնաժողովին, մարդու իրավունքների, որը դուք եք գլխավորում ազգային ժողովում, մենք այսօրերին սարսափելի հայտարարություններ լսեցինք, որ ծանր հիվաններին Ստեփանակերտից Երևան հնարավոր չէ տեղափոխել, 270 երեխա, հա, փաստորեն ճանապարհին էր, մոտ 1100 մարդ դարձյալ ճանապարհին էր մնացել, երեխաները զրկված էին, հա, ծնողներից այս ընթացքում։ Ես կուզենա իմանալ ազգային ժողովը, կոնկրետ հանձնաժողովը, որևէ քայլեր կատարել է, եղել եք գոնել Գորիսում, ինչ որ վերլուծություն կատարել եք, կուզենայի այսպես ասենք առաջին ձեռքից, հա, իմանալ ինչ էր կատարվում այնտեղ։ Ես 24 ժամ կապի մեջ եմ եղել, ինչպես Արցախի իշխանության, ընդդիմության եւ բոլոր հնարավոր օղակների հետ, այնպես էլ Հայաստանում ՀՀԿ Միսկի խմբի անդամ երկրների դեսպանությունների հետ եւ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կառույցների հետ, ինչպես Հայաստանում ներկայացված, այնպես էլ արտերկրում գործող։ Նրանց օպերատիվ տեղեկություններ եմ տվել, ինչ է կատարվում Հայաստանում, եւ նրանցից ակնկալում եմ հրապարակային արձագանք։ Որոշ դեպքերում դրանք միքս են եղել ինչ որ հայտարարությունների մեջ եւ հայտարարություն են դարձել, որոշ դեպքերում դեռ սպասում եմ արձագանքի։ Եվ ուզում եմ ասել, որ օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպության մեր գործընկերները այս իրավիճակում չեն կարողանում ըստ էության համապատասխան արձագանք տալ, ցավոք սրտի Արցախի կարգավիճակով պայմանավորված։ Եվ այստեղ իսկապես միջազգային գործընկերների հետ աշխատանքի խնդիրը ավելի է բարդանում, բայց ես չեմ դադարում իրենց ոչ զանգահարել, ոչ էլ դադարում եմ իրենց հետ նամակագրական կապը սպահել, ու ես նրանց տեղեկացրել եմ ինչպես հիվանդների մասին, տեղեկացրել եմ նաև ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակին, երեխաների իրավունքներով զբաղվող UNICEF-ի ղեկավարին, թե ինչ իրավունքների խախտումներ են արձանագրվում, այսինքն չկա օղակ, որ տեղյակ չի, գոնե իմ մասով եմ ասում, որ տեղյակ չէ, որ տեղի է ունենում զանգվածային իրավունքների ոտնահարում։ Այսօր նաև հրապարակային ներկայացրեցի իմեջում Արցախի երեխաների պահանջ, ովքեր որ հավաքվել էին դասարանում, պլակատներով պահել էին, եւ այդ նյուսանկարը ուղարկել են ինձ, որպեսզի ես փոխանցեմ աշխարհի հայտնի կենտրոններին, մարդու իրավունքների, երեխաների իրավունքներով զբաղվող կենտրոններին, թե ինչ է ուզում արցախցի երեխան, ուզում է ուղղակի ստանալ իր կրթություն,
հարստությունը, ապրել անվտանգիր երկրում եւ կարողանալ ազատ կոմունիկացվել, այսինքն տարական մարդկային իրավունքներ։ Վստահ եղեք, որ ես որպես հանձնաժողովի նախագահ գերակտիվ ռեժիմով աշխատում եմ, շարունակում եմ իմ աշխատանքը, բայց արդյունքները դրանք այնքան շոշափելի չեն կարող լինել, որ ես ուղարկեցի նամակը, վաղը Լաչինի միջանցքը կբացվի։ Ես նաև կապի մեջ եմ հենց միջանցքում մնացած, այսինքն այն քաղաքացիների հետ, ովքեր այս պահին ճանապարհահատվածում, թե ինչպես են գիշերում, որոշ դեպքերում օգնեցինք, որ գոնե մոտակա հյուրանոցներ տեղափոխվեն, գոնե գիշերեն հետո գան, որտեւ ամեն պահի բոլորը սպասում ենք, որ կբացվի ճանապարհը։ Եվ ինչպես նաև պետք է հատուկ ուշադրություն դարձնենք, որ Ռուսաստանի խաղաղապահ մանդատի շրջանակում մեր հիմնական, այսպես ասեմ, պահանջատիրությունը բնականաբար ուղղված է ռուսական կողմին, եւ ես նաև ակտիվ աշխատում եմ Ռուսաստանի դեսպանության հետ Հայաստանում, որպեսզի հասկանամ, ինչ քայլ կա, որ կարող եմ իրականացնել ես որպես ազգային ժողովի պատգամավոր, որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ, որ չեմ արել, եւ համագործակցությունը շատ լավ ստացվում է, բայց ցավոք դեռ արդյունք չունենք, եւ ես հուսամ, շատ մեծ հույս ունեմ, որ երկար փակ չի մնա փողոց Լաչինի միջանցքը։ Շնորհակալ ենք Տիկին Թոմասյան։ Այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի պատգամավոր, մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թոմասյանին։ Իսկ եթերում պրեսկենտրոնի հարցազրույցներ։ Կհանդիպենք վաղը եւ կքննարկենք ստեղծված իրավիճակի զարգացումները։